Սիրելի հայրենակիցներ, դիմում եմ Դալիճին, դիմում եմ բոլորին։ Հայաստանի Հանրային Խորհրդի նախագահը ով է հիմա։ Լուրջ, ով է Հայաստանի Հանրապետության Հանրային Խորհրդի նախագահը։ Անկեղ չգիտեմ, Սոպնա Սապարյան, թե հիմա չկա։ Վազգեն Մանուկյանը այն ժամանակ էր, որ Հանրային Խորհուրդ կար, ոչ թե խամաճիկություն էր։ Երկրորդը փոխնախարար այստեղ մի հատ հայտարարություն անում, որը հիմնավորումն է պաշտոնական։ Վերջին 30 տարիներին մարդու իրավունքների ոտնարումը։ Ուզում հարցնեմ, վերջին 30 տարին ո՞րն է։ 2004-ից սկսած 30 տարի գնում ենք 94 թվական։ Այսինքն 94 թվականից մինչև 90 թվականի այդ 4 տարվա ընթացքում մարդու իրավունքների ոտնահարումը չենք հաշվելու, թե ձեր կառավարության պատկերացման պես սովորական ձևակերպումը, չէ՞, 30 տարին, այդ ձեր 4 տարին 30 տարվա մեջ չի մտնում։ Եվ իրականում, այսինքն, երբ որ ասում մարդու իրավունքների ոտնահարումը 30 տարում, դուք պատկերացնում եք, այդ ինչ ծավալի մասին է, որովհետև Հայաստանում մարդու իրավունքները միշտ էլ ոտնահարվել են, որևէ մեկը թող չեք մեղանա։ Բայց այդ 30 տարվա մարդու իրավունքների ոտնահարման մեջ, օրինակ ուզում եմ հիշեմ, 91 թվին ինչ-որ դեպք ա եղել, օրինակ, 90 թիվ լավ ասեմ, Անդրանիկ Քոչարյանը լավ կհիշի, օրինակ ՀԱԲ-ի հետ կապած գործողություն, 91-ին մեկ ուրիշ, 92, 4, 5, 2000, 2001, 7, 8, այդ ինչ հանձնաժողով եք սարքելու, որ համահայաստանյան հետաքննություն լինի։ Թե ընտրողաբար SMS-ը կստանա, կասեք այս դեպքը անդրադարձեք, SMS չեք ստանա, չանդրադառնա։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Տիկին Ղազարյան, ավելացնելու բան ունեք։ Պարոն Դադունց, ավելացնելու բան ունեք, ամեցեք։